Սամվելը 10 տարեկանից հաճախում է Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի դասընթացներին, ասում է դժվարություններ եղել են, բայց չի հանձնվել։ Այժմ էլ մասնակցել է ամառային դպրոցին, անցել բոլոր մակարդակներով ու թիմի հետ կենտրոնի համար նոր կայքեջ պատրաստել։ Օրինակ ինչ ծառայություն կատարում է VTC-ում, այստեղ կարող եք տեսնել նույն ձև նաև նորությունները, որ դրվանում են գալ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոն գրանցվելու համար, այստեղ կարող են դասընթացներ բաժին ուտնել և այդտեղից հեշտ գրանցվել։ Կայքը տղաները կներկայացնեն մոտ 1 ամսից, այժմ աշխատանքներ են տանում ավելի մատչելի դարձնելու ուղղությամբ։ Ծրագիրը հիմա ներկայացնում են ամառային դպրոցի սաների ծնողներին։ Հիմա մենք հատկարկը ներկայացնելու ենք ծնողներին, որպեսզի ծնողները տեսնան և հասկանան, թե ինչի կարող են հասնել իրենց երեխաները շատ աշխատելու և տարբեր դասընթացներին մասնակցելու շնորհիվ։ Այս տարվա տոնակատարությունների մեջ ներառել ենք ինչպես երեխաներին, այնպես էլ ծնողներին, որպիսի մի կողմից ոգևորենք, ոգեշնչենք երիտասարդներին, ձեռք բերել նոր հմտություններ և իրենց տեղը գտնել աշխատաշուկայում, մյուս կողմից էլ ծնողներին ներկայացնել այն հնարավորությունները, որոնք ներկայումս առկա են, մասնավորապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Հեղինե Մուրադյանի որդին տեխնոլոգիական կենտրոնի ամառային դպրոցի սաներից է, նշում է սա լավ հնարավորություն է երեխայի կարողությունները հասկանալու համար։ Սա շատ լավ հնարավորություն է, որ երեխաները սովորում են մեր տեխնո համակարգը։ Երեխաները ավելի լավ են ճանաչում մեկը մյուսին, սովորում են իրանց համակարգչային ծրագրերը։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ Հայաստանում աշխատուժի զարգացման ծրագրի շրջանակներում ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի դասընթացների մոտ 80 մասնակից ստանում է ավարտական վկայական, նրանցից լավագույնները նաև աշխատանքով կապահովվեն։ Սերինե Սերոբյան, Տիգրան Բարսեղյան, լուրերի համար։